Բարի երեկո, բարի գալուստ ամենաանկանխատ տեսելիակում։ Բարի գալուստ Պարվի ուլերակում։ Բարի գալուստ Women's Club։ Boeing Orchestra. Շնորհակալություն շատ, տեսար տղաները մեզ նույնիս դիլիջան հասցրեցին այս կարճ ժամանակահատվածում, ինչևէ, անցնենք առաջ։ Իսկ այժմ բեմարթակը տրամադրում եք նրանց, ովքեր հաստատ փոքր ժամանակ գլխի վրա ընկել են։ 11 վայրկյան առաջ Edge-ն է բեմահարթակում, գնացինք։ Բարի երեկո, բարի երեկո, հարգելի հանդիսատես, հարգելի հեռուստադիտող։ Մենք ներկայացնում ենք 11 վարկյան էջը, ինչ է դարշակում, մենք ներկայացնում ենք իրավիճակ, հետո ցույց ենք տալիս, թե ինչ է տեղի ունեցել այդ իրավիճակը 11 վարկյան առաջ։ Շատ լավ, ապրես։ Եվ միանգամից առաջին 11 վարկյանը նկարիչ է։ Հա։ Հա, նկարելիք։ Հա։ Էսի զևես նկարել։ Էսիս ձևես նկարել այ անտաղանդ։ Բայց աչկերի մեջ լույս չկա, կյանք չկա, կյանք։ Ոնց ասել եք տես նկարել եմ, ցավը տանեմ։ Ոնց ասել եք տես նկարել եմ, որն է այսինչ անհոգի կերպարը, անհոգի, ախեր պետքա նենց նկարես, որ հոգու թանձրությունը Երևան նկարից, իսկ դու անտաղանդության չեմպիոն ես։ Ոայ թանձր եմ, նորմալ նկարել եմ, ինչ ես ուզում։ Ինչ հումորներ թանձր լինեմ, յանիմ ինչ։ Դե հիմա ուրիշ բան չի կարա ասեմ ես պայինը, հարգում եմ ձեր պաշտոնը։ Պաշտոն չի, ես նկարիչ եմ տղա ջան, բայց դա չի կարևորը, սիմետրիա ես կորցրել ախր, սիմետրիա։ Ոնց ասել ես սիմետրիա։ Ես ինչ անեմ ես նկարը, չմրթեմ ինչ անեմ։ Մեկ շուտի։ Էլի ռադեղ իստից։ Դու ռադեղ։ Սենց է կանում էլի։ Չեմ նայ նկարիչ։ Կճղեմ պրոստը։ Լվոնց է խոսում նկարչի։ Դուրս եկա այստեղ։ Չենք գնահատվում էլի։ Հեսա գալիս եմ գնահատեմ աշկի տակ։ Նկարեմ քեզ։ Նկարես ինձ։ Հա։ Վայ քաշեմ նկարը։ Գնակ։ Այս իրավիճակից 11 վայրկյան առաջ։ Պոմ պոմ պոմ։ Մտեք։ Եմ։ Ահա։ Դուք այն նկարիչն եք, ում բումաժնիկը գողացել են, չէ՞։ Այո։ Հա, ուրեմն ձեր ասած գողին ես ֆոտոռոբոտով նկարել եմ, խնդրեմ, նայեք։ Ես ի՞նչ ձև ես նկարել։ Ախր աչքերի մեջ։ Հաջորդ 11 վարկյանը կոնֆլիկտային իրավիճակ։ Ախպեր, երբ ես տալու 10,000-ը։ Հա, ախպերս կլի կտամ։ Հա, կլի կտամը ո՞րն ախպեր, կլի կտամը ոչի։ Երբ ես տալու 10,000-ը։ Կտամ ախպեր, հիմա չկա, մոտս։ Հիմա մոտս չկա, ախպեր, ինչ չի հետաքրքրում, անկեղծ եմ ասում, ախպեր, 10,000-ը տու։ Հա, չկա, մեռնեմ սրտից, ո՞նց ասեմ, ախպեր, լավ, հիմա չկա, հասկանում եմ, երբ կլինի։ Չգիտեմ, չգիտեմ։ Այդ քեզ բան չգիտեմ ո՞չի։ Բավ, ի՞նչ եք ասում 10,000, չկա ախպեր, հա, չկա, հիմա մոտս չկա, ի՞նչ անեմ։ Դու ո՞ւթես։ Չէ, ցուցամատ։ Հա, լավն է, բայց 10,000-ը։ Չկա ախպեր, չունեմ։ Ընկեր, մոտակա, մոտավորապես ասա, պլյուս մինուսով։ Չեմ կարա։ Իը։ Օրա, ընկեր, նատուրի, այս սրա համար, էլի։ Ինչը։ Ինչն է սրա համար, ինչ ասա, դե ասա։ 10,000-ը, էլի։ Չունեմ, գնա։ 100,000 դոլար ոչի։ Ոխ, որ էս տղան ինձ ինֆարկտի կասեր, չունեմ, տղա։ Ի։ Երբ կլնի։ Գնա։ 10,000-ը։ Օրա, գնա։ Դե գնա։ Այս իրավիճակից 11 վարկյան առաջ։ Բալո Սուր ջան։ Բալո Սմբոր ջան։ Ախպերս կարաս ինձ 20,000 դրամ պարտքով 10։ Հա, ախպերս, բայց մոտս 10,000-ը, 10,000-ը հետո կտամ, էլի։ Հետո եպ, ախպեր։ Հետո ախպեր։
Շնորհակալություն Boeing Orchestra, բարձր ծափա արեք նրանց։ Նրանք բազմաթիվ համերգներ են ունենում, մենք գիտենք, որ նրանց սիրողները շատ են, հետը քրքրվեք այս հրաշալի խմբով, շատ մերսի։ Իմիջայլոց Բարաբանշիկի իմ քերինը հարազատ Կարակիրանը ծափա արեք։ Յովա քերի։ Քեր։ Ինքը չի խոսում, բայց քույն նվագում է։ Ես հետո կասեմ։ Հա, չէ, խոսում է։ Լավ։ Հաջորդ 11 վարկանը, ուղակի 11 վարկան։ Ցավը տանեմ ես փողը տալեմ։ Այն հատես գումարը ե, այդ իմ գործն է անում եմ փողը տալիս ես ինչ անեմ։ Դիր մոտը նորից գրպանը դի։ Խնդրում եմ, էլի, վերցրեք էլի ես գումարը, վերցրեք։ Վերցրելի ցավը։ Ոչ, ասում եմ դի, ե։ Խնդրի, ասա էլի թող վերցնի։ Ասա էլի։ Տղա ջան, տխմարի քարակուսի ես դու։ Թե քարակուսի տխմար։ Կլոր եմ ես ընդհանուր արմամ, բայց խնդրում եմ էլի վերցրեք էլ ես գումարը։ Ղաջան, պահի ես գումար ասում եմ, այդիմ գործն անում եմ, ինչ չես արդեն ի։ Սո, այս վերջնը։ Այս իրավիճակից 11 վարկյան առաջ։ Պալուս պարոն դատավոր։ Հարո ձեզ։ Ես ամբաստանյալն եմ այսօրվա։ Այս փողը վեկալեք ինձ մի դատեք էլի, խնդրում եմ, այս փողը դատեք վեկալեք։ Բարև ձեզ ազգային անվտանգություն։ Դուք հենց նոր բռնվեցիք կաշարք տալուց։ Ախպեր ջան, ես փողը վեկալ ինձ մի բան արեք էլի։ Հաջորդ 11 վարկյանը։ Ուղագի։ Ու հետաքրքիր շատ 11 վարկյան։ Ուղագի։ Հետաքրքիր 11 վարկյան։ Դավան։ Ոայ, կյանք։ Կյանք։ Հորա սիրտս տեղ ընկավ, արա ինձ էլ թվաց դավաճանում ես ինձ։ Չէ, գիժես։ Չո մուրը սորե, վարա։ Հորա, ինձ թվաց դավաճանում ես ինձ։ Ինչ ես խոսում։ Կներեք, լուրջ կներեք, 1000 անգամ, որ ի՞նչ եղավ իմ հետ։ Մի անգամից մտքովն էստեղ թերորիստված դավաճանում ես։ Ախր ուր պիտի թռնես, ախր ես բազմիցս հնազանդ եմ։ Հա, կյանք, արա, ճիշտ դու ասել ես, չէ՞ եկեղեցու հնազանդ։ Հա, ասել ես։ 3 անգամ։ 3 լուրջս ես մտքերով եմ եղե։ Ուել ասել ես տեր եմ, տեր եմ, տեր եմ։ Հա, ես տեր եմ, ես միշտ էլ տեր եմ, պրոստը պայտա կնես խառնվա իրեր ախպեր։ Հորա, ինչքան կինո եմ նայեմ, սերիալներից է, լուրջ հակերեմ սերիալներն ես վերջում։ Իստված դավաճանս որ անգամ բան ես տնում այդ ինֆորմացիա ամեն ինչ մոտդ գցում ա, ամեն ինչ մոտդ գցում ա։ Հա, բաբոնց քի։ Խոշեմ չես դավա։ Արմեն։ Արմեն։ Հա, Արմեն ախպեր ջան։ Ռուբիկ։ Հաշելի ա Ռուբիկ ջան։ Ցավը տանեմ, լուրջ։ Խոշեմ դավաճանս չկաս դարա։ Որոք ցնդել եմ ես։ Լավ, всё, կներեք։ Ես գնամ մի քիչ ինգստամ։ Դավա ցավը տանեմ, դավա ախպեր ջան։ Այս իրավիճակից 11 վարկյան առաջ։ Արմեն, ես ի՞նչ ասեմ կատարվում։ Կյանքս ես ինչ-ինչ դու մտածում ես, սիրտ։ Չու որո։ Որ ես ասի դավաճանում ես։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Հաջորդ 11 վարկանը, բանաստեղծություն։ Քնածտեղս բաց եմ լինում դու ինձանից նեղանում ես։ Վերքիս վրա լաց եմ լինում դու ինձանից նեղանում ես։ Նեղանալը քարը գլխին մոչում եմ, չեմ կարող ասել։ Այո, լավ սկսել է, շարունակի։ Չէ, պրոստո շարունակ, շարունակի։ Քնածտեղս լաց եմ լինում դու ինձանից նեղանում ես։ Վերքիս վրա բաց եմ Ու պրոստը չի ստացվում, ամոչում եմ, չեմ կարում, չէ։ Խնդրում եմ, տեմպի մեջ ես մտել, շարունակի, շարունակի։ Նեղանալը քարը գլխին, սկսում ես նեղացնել։ Շարունակի, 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 շարունակի։ Պրոստը ամոչում եմ, չեմ։ Ավարտին հասցրու։ Միան չեմ կարում։ Ավարտին հասցրու։ Ոտանավորը։ Նեղանալը քարը գլխին, սկսում ես նեղացնել։ Այս ինչ տեսակ դաժան բան է, ամոչում եմ, չեմ։ Չեմ կարում, հավոքվեմ, ոսկու։ Չեմ կարում։ Ավարտի։ Չեմ կարում։ Չես կարող։ Կոնշան ասա, չի կարող։ Դե ի՞նչ կամաչելու։ 11 վարկան առաջ։ Լավ, լույս ես քեզ կզանգեմ հեսա։ Կյանքս։ Էկար։ Հա։ Պրիվիտ, կյանք։ Իմ սիրած ոտանավորը փորից վրա տատու եմ արել, հələ կարթա։ Քնած տեղս լաց եմ լինում դու ինձանից։ Ամաչում եմ։
Եվ մեր վերջին 11 վարկյանը շատ ցենց աղա տղան։ Լավ է բռնում, աղա տղա։ Լավ է աղբյուրը։ Աղբերս մեկը վեգալ քեզ։ Չէ, ցավ տան, ի՞նչ ես ասում։ Աղբեր մեկը, ես նույնից ունեմ էլի։ Նույնից են ունեմ։ Աղբերական էլ, եսի վեգալ քեզ։ Չէ, ցավ տան, չէ։ Արա ցավ տան։ Չիլնի տենց ախ։ Ինչը չիլնի աղբեր, ես մեկը վեգալ քեզ։ Աղբեր, ես այդ տղեն եմ։ Ես իմ ընկերության մեջ եմ մտած։ Կարակը, այսքանը կեսը տալիս եմ ընկերին։ Չի, ցավ տան։ Սա պանիրը։ Կոշոն, կոշոները։ Աղբեր, միշտ մի թայ ուրիշ ա, որտեղ ես այդ տես տղա եմ, սիրտը բաց։ Ձերանունը կասեք։ Իմ անունը Սիրակ։ Սիրակ ջան, շատ հաճելի ա, ես էլ Միրակն եմ։ Հա, հաճելի ա, Միրակ ջան։ Պեչի։ Աղբեր, ի՞նչ պեչի։ Ես նույնից եթե չունենայի, ասենք եթե մի հատ լներ, կասեի աղբեր ջան, ես մեկը քեզ էլի։ Սիրեմ քեզ։ Արա լրիվ աղբեր մեկը քեզ վեգա։ Ցավը տան եմ ախար, արա աղբեր։ Արա աղբերա փայ։ Չեմ ուզում Սիրակ ջան, հասկացի, չեմ ուզում։ Ես նեղանում եմ, որ ես դիտեմ։ Ոչինչ, ավել լավ ա նեղանալ։ Նվեր չես ընդունում։ Չէ, ավել լավ ա նեղանալ։ Հարա աղբեր ջան, ուրիշ բան տարբերելներ։ Էս մեկը վեգալ քեզ։ Չէ, ցավը տանեմ։ Նետ։ Նո։ Նիխտ։ Ռատ։ Սիր։ Սիկ։ Սիր։ Սիկ։ Վա։ Վա։ Դարի ասա։ Այս իրավիճակից 11 վարկյան առաջ։ Շնորհավորում եմ, աչքներդ լույս, դուք զույգ տղա եք ունեցել, խնդրեմ։ Արա մեկը վեգալ քեզ։ Այնը ունեմ էլի։ Շնորհակալություն բեմում 11 վարկյան Էջներ, մերսի որ դուք կաք, կհանդիպենք հաջորդ շաբաթ։